Շնորհակալ եմ մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, կարճ անդրադառնամ կրկին Գեղամ Մանուկյանի ասացին, որ փաստորեն ընտրություններից 2 ամիս առաջ որոշում է կայացվում, որ ճաղատները չեն կարող մասնակցել մրցավազքին, իսկ ոչ ճաղատները կարող են։ Ուզում եմ կրկին հիշեցնել պարոն Մանուկյանին, որ 2007 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ Գեղամ Մանուկյանը քվեարկել է մի նախագծի 2 ամիս, ուղիղ 2 ամիս առաջ քվեարկել է մի նախագծի, որով որոշել է, որ արտերկրում գտնվող ճաղատ ՀՀ քաղաքացիները չեն կարող մասնակցել քվեարկությանը, այսինքն այդ մարդկանց քվեարկության իրավունքից զրկել են եւ պարոն Մանուկյանը չէ, որ պետք է այս հարցում մեզ քննադատի։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության ողջ տրամաբանությունը այն մասին է, որ կուսակցությունները, քաղաքական ուժերը, այդ թվում կուսակցությունները եւ դաշինքները ընտրությունների ժամանակ ձևավորվող չեն կարող իրենց անվանումներում պարունակել անձնանուններ, այսինքն գործող կարգավորումները այդ մասին են եւ այն, որ ազգային ժողովի համամասնական ընտրակարգով անցկացվող ընտրությունների կարգավորումից այդ սահմանումից այդ կարգավորումը բաց է թողնվել տեխնիկական վրիպակ է, որը մենք հիմա շտկում ենք եւ վերջում անդրադառնամ ժողովրդավարության շահարկմանը ոչ ժողովրդավար ուժերի կողմից։ Հարգելի ոչ այնքան սիրելիներս, թույլ չենք տալու ձեզ օգտագործել ժողովրդավարության գործիքները ժողովրդավարության դեմ պայքարելու համար։ Ժողովրդավարությունը տեր ունի այս երկրում եւ դուք ձեր ծոծորակը կտեսնեք, բայց չեք տեսնի, որ նորից կվերազավթեք ժողովրդի իշխանությունը։ Այսքանը, շնորհակալություն, ցտեսություն։ Հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտվեց։ Այժմ քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Ծովինար Վարդանյանի ներկայացրած տեղական турքերի եւ վճարների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Համեցեք Տիկին Վարդանյան։